ապակի աչքերդ մնում։ Ու գրկի ինձ միած ոնց որ են օրերին։ Ես իմ մամային եմ ուզում, ինձ հիմա այդ շատ ա պետք, մամ, խնդրում եմ քեզ, մի պաշտպանվի ինձնից։ Ինչքան որ ինքն ա մեզ պարտք, այդ լավ կյանքի համար, այնքան էլ մենք իրեն, որ ընտանիք դարձանք։ Հասկանում եմ, որ դու ինձ սիրում ես, բայց մեկ-մեկ կասկածում եմ, գիտես, որովհետև եթե սիրեիր, ինձ այդքան շատ չէիր լսի, կհամբուրեիր։